բեմ վենիկ էլ բանաշն ենք ծած, աղպեր ոչ մի չորնի բումեր մետալի պիճած, աղպեր դեմ մի պագրիշ կեքը մի քիչի չծած, աղպեր 90 էկուտիվ սպարցի մի ծուրին գած, հայաթում կայնած, դուրը կիսաբաց, տղեքով լրված, մուզիկ են կոքած, մաներից լոգ շծավ, ոշմ տղեքով նստանք, մարդա հազար կցվանք, բենզին առանք կպոպանք, աղպերն ես կայֆապատը տղեքը ծխում են, բավարոտը գազը թեթև ծուցնում են, աղպեր ինչ ծուցել են, 90 արդեն կոխել եմ, հենագայշին էլ թեթը տնգել կայնել է, աղպեր ինչ կայնել, երկուսնս մատորի դեմ, վենցով սկիճա սրին նստեն պոպեն, արատո մեր մասիվներում ով կարա մեզի բրդի, հնես ծակոց ու կերով թրնենք, որ շշկրվի, աղպեր կոխած, շում ենք լադոք մադոք հաշվելով, արա ոնց որ տակը խփեց, բամպերը կսելով, տալդատեղ կայնանք, ոնց որ պոկվանք, խախանվելա վրասի չանք, նայի, շիտը թեթև ծռելա, տղեքի կեսը իջան, մնացինք ես ու համոն, հելանք, արգավանդի տրած ջիգարը վրազգոն, արա բայց ոնց եմ սիրում, մատորի ձենը, արա բայց ոնց ա դզում կողքիների հայացքները, վերվից կարոյ պասի խալաստոր կծինք, ենի ճաղջիկ եք ենք շերվակեսին, շինք վատը չեին ապել, մի քիչ էլ մոտիկ սանք, բայց հես դեմից տեսանք, վրաս շարիքով թրանք, հելանք աղպեր մի քիչ էլ քաղաքով վրացինք, օպերայի կաֆե նստանք, մի քիչ զրուցինք, հնդացինք, էդի ուրիշ կայվա բեմվեով կայծերանես, ազատ ժամանակ է, լվաս, մաքրես, սիրես, աղպեր ես եմ, աղպեր ես եմ ու մաշնես, մաշին թե պտիկի սպես, մաշին թե պտիկ արվես, հետը քաղմաս ընգնես, հետը աղջիկը ծնես, մեջը հայտեղ եք լսես, կոնուսը թողես ճառս, ոշմ աղպեր ես եմ, աղպեր ես եմ ու մաշնես, արատով դու դարար դորջարով հետս կապես, գարուն ամար ձմեր, միշտ հետս ընես, արա բայց ինչ լավ զույք ենք, մաշնես ու ես, մաշնես ու ես, մաշնես ու ես, մաշնես ու ես, արա բայց ինչ լավ զույք ենք, մաշնես ու ես, մաշնես ու ես,